Գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, Կոտայքի մարզի հարգելի ներկայացուցիչներ, սիրելի աշակերտներ, մարզիչներ, ներկաներ, նախ ուզում եմ շնորհավորել մեր հաղթողներին եւ հաջողություն մաղթել, բայց ուզում եմ ասել նաեւ, որ ըստ էության մրցաշարի արդյունքներում անակնկալ չկա, որ երկու ձևերում էլ Երևանի հավաքականն է զբաղեցրել առաջի տեղը, որտեղ Հայաստանի Հանրապետության լողավազանների 90 եւ ավելի տոկոսը գտնվում են Երևանում։ Եվ ճիշտն ասած, մրցամարտի ընթացքում մի փոքր մեղավորության զգացում ենք ունենում մեր այն մարզերի երեխաների առաջ, ովքեր այդ նույն հնարավորություններից չեն օգտվում, բայց որովհետև մյուս մարզերի երեխաները, եթե չեմ սխալվում, ովքեր պարգևատրման հարթակին տեղ չեն զբաղեցրել, նրանք բոլորը երեք խոսում ենք, ոնց որ հիմնական մասը 25 մետրանոց լողավազան նույնիսկ չկա, 12 մետրանոց լողավազանում, գուցե մի քիչ ավելի երկար, եւ ես ուզում եմ մենք այս փուլում ծափահարենք բոլոր այդ երեխաներին, ովքեր եկան եւ այսօրվա մեր իրադարձությունը դարձեցին իրականություն, բայց նաև գիտեք, նաև սա մենք այս խնդիրների հետ առնչվելիս է, որ գույքագրում ենք մեր խնդիրները։ Ես ուզում եմ ուղիղ ասեմ, որ այն ինչ որ ասում եմ մեծ խնդրեմ է, որովհետև բայց լավ լուրն է նա, որ մենք արդեն այդ քաղաքական որոշումը կայացրել ենք, որ մեր բոլոր խոշորացված համայնքներում առնվազն 25 մետրանոց լողավազան պետք է լինի։ Եվ հիմա մեր ընտրություններ սպասել մինչև լինի 25 մետրանոց լողավազան առնվազն, հետո այս մրցաշարը արեն, բայց մենք եկանք այն եզրակացության, որ ոչ, հիմա է պետք անել։ Նախ եթե ես ճիշտ եմ հասկանում, մեր երեխեքից կային, որ այսօր առաջին անգամ 50 մետրանոց լողավազանում լողացա։ Բայց ես ուզում եմ ասել, որ իսկապես այս մրցաշարի կարևոր նպատակներից մեկը ոչ միայն մրցաշարն է, այլև երեկվա մեր շփումն էր շատ կարևոր, ի վերջո երեխեքը հույս ունեմ, որ մենք լավ պատշաճ մակարդակով ենք կազմակերպում ամեն ինչ, ճամբարային 2 օր են ունենում, նոր ընկերներ են ձեռք բերում, իմացա, որ աշակերտներ կան, որ ընդհանրապես առաջին անգամ են ծաղկաձորում, նախկինում ոչ մի անգամ ծաղկաձորում չեն եղել եւ այլն եւ այսպես շարունակ։ Սա ճանապարհ է, որ մենք պետք է անցնենք իրար հետ եւ լողի վարչապետի գավաթ մրցաշարը ցույց է տալիս այդ ճանապարհը անցնելու մեր վճռականությունը։ Մենք չենք պատրաստվում մեր խնդիրների, մեր չունեցածի առաջ խեղճանալ, կանգնել, շիվարած, մենք պատրաստվում ենք առաջ շարժվել եւ մենք առաջ ենք շարժվում եւ մյուս կողմից ես հույս ունեմ, որ վարչապետի գավաթը նոր խթան կլինի մեր այն մրցանակակիրների եւ այն աշակերտների համար, ովքեր զբաղվում են լողով, ես հույս ունեմ, որ այս 2 օրը ձեզ լրացուցիչ խթան կտա, որ դուք ավելի մեծ ջանքեր ներդնեք, եւ մենք հույս ունենք, որ այսօրվա ձեր առաջին տեղը Հայաստանի Հանրապետությունում եւ պարգևատրման հարթակին ձեր ներկայությունը կլրացվի միջազգային մրցաշարերի պարգևատրման հարթակներին ձեր ներկայությամբ եւ ես երեկվա ձեզ հետ շփվելուց այդ հավատամք ունեմ, բայց գիտեք ինչ, ստեղ ուրիշ խնդիր կա։ Մենք նոր ենք քննարկում բազմաթիվ մարզաձևերի մեծ մասը լողը հատկապես կապված է ենթակառուցվածքների հետ։ Կա լողավազան, կա արդյունք, չկա լողավազան, չկա արդյունք։ Ցավոք մենք ոչ Սևանում, ոչ Հրազդան գետում, ոչ էլ Երևանյան լճում լողալով չենք կարող լողի արդյունքներ արձանագրել եւ մենք առաջիկայում արդեն իսկ սկսվել է, ես մտածում եմ ափսոսանքով նախորդ 7 տարի կարող էինք այդ ծրագիրը սկսած լինել, բայց այդ ծրագիրը սկսած որևէ ծրագիր սկսած լինելու համար պետք է այդ ծրագրի անհրաժեշտությունը տեսնել։ Որովհետև ես անդադար եմ ասում, մենք աշխարհի որ երկրի մասին ասես, ինչ ասես գիտենք։ Օրինակ գիտենք Սինգապուրում ամեն ինչ ոնց է, Միացյալ Նահանգներում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Իսրայելում, ամենտեղ գիտենք ինչը ոնց է, որտեղ ով որտեղից մտնում է դուրս է գալիս, ով որտեղ ոնց ինչ մեր երկիրը եւ սա կարող է մի քիչ սուր հնչի, բայց ես գնալով համոզվում եմ դրա։ Մեր
երկրների մասին ամենաքիչ գիտելիքը մենք մեր երկրի մասին գիտենք։ Որտեղ չգիտենք, օրինակ, մինչև այսօր ով մեկին հարցներ ասեր Հայաստանում քանի լողավազան կա։ Ով էր տիրապետում այդ ինֆորմացիային։ Քանի 25 մետրանոց լողավազան կա, քանի 50 մետրանոց լողավազան կա, եթե չեմ սխալվում, Հանրապետությունում երևի 3 կամ 4 50 մետրանոց լողավազան կլինի։ Տենց 3 Հանրապետությունում 3 50 մետրանոց լողավազան։ Եվ մենք ես ուզում եմ էլի վերադառնամ Հայաստանի մինչև 2050 թվականի վերափոխման ռազմավարությանը, որտեղ մենք խնդիր ենք դրել մինչև 2050 թվականը ունենալ 25 օլիմպիական ոսկի մեդալ։ Ես հույս ունեմ, որ այդ ոսկի մեդալներից առնվազն մեկը կլինի լողից։ Եվ մենք պետքա բոլորս ձգտենք այդ նպատակին եւ կրկին ուզում եմ երեխեք ովքեր պարգևատրման հարթակին այսօր չեն եղել, սա այսօր դուք շատ ես մեծ սիրով էի հետևում, նաև աշակերտուհիներից մեկը Սյունիքի թիմից էր ոնց որ կեսից վատ զգաց, բայց դուրս չեկավ։ Մի փոքր պաուզայից հետո շարունակեց այսա թիմային ոգին, որպեսզի իր թիմը մրցելույթը ավարտի։ Ես ուզում եմ նաև գուցե էլի են եղել, չեմ նկատել մյուսներին, բայց մեր այդ աշակերտուհուն էլ եմ ուզում, որ մենք ծափարենք եւ բոլոր նրանց, ովքեր գիտեք ինչ, ես պետքա ասեմ, բոլոր թիմերը ավարտել են ելույթները։ Մեծերի պայքարում թիմերից մեկը վերջին 50 մետրը չանցավ, եթե չեմ սխալվում, Տավուշներ, Էական չի, բայց երեխեքի մեծ մասը առաջին անգամ էր լողում 50 մետրանոց լողավազանում։ Եվ նրանց թիմերի մեծ մասը եւ մասնակիցների մեծ մասը ամբողջությամբ անցել է եւ մենք նստած ենք եւ ես տեսնում եմ թե նրանք ինչ ջանք են գործադրում։ Ես ուզում եմ նրանց շնորհակալություն հայտնել այդ ջանքի համար եւ շնորհավորել այդ ջանքի համար, որովհետեւ ամենաուժեղ հաղթանակը նա է, որ մարդը տանում է ինքը իր դժվարությունների նկատմամբ եւ կարողանում է իր դժվարությունները հաղթահարել։ Շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին եւ շնորհավորում եմ հաղթողներին, հույս ունենալով իրենց տեսնել ավելի ու ավելի բարձր հարթակներում։ Շնորհակալ եմ շատ։